Ողջույն։ Doctor's Room YouTube-ի անալիքում տրանսֆորմացիայի հերթական թողարկումն է։ Այսօր խոսելու ենք սեպարացիայից, կամ թե ինչպես անջատվել ծնողներից եւ ինչու է դա այդքան կարեւոր։ Այսօր խոսելու ենք հիմնական մի քանի հարցերից։ Առաջինը, ինչ է իրենց ենթադրում սեպարացիան կամ անջատումը, ինչպես կարող ենք դա իրագործել, ինչու է դա կարևոր եւ ինչու է հաճախ ծնողների համար եւս դժվար ու բարդ երեխային բաց թողնելը։ Եվ իհարկե չմոռանաք բաժանորդագրվել ալիքին առաջիկա հաղորդումները եւս բաց չթողնելու համար։ Եվ այսպես, ինչ է սեպարացիան։ Սեպարացիան, եթե ցածենք, ապա սա անջատումն է ծնողներից կամ մեզ խնամող, մեզ համար հեղինակություն համարվող մարդկանցից։ Որպես այդպիսին սեպարացիան սկսվում է հենց մեր ծնունդից ի վեր, երբ որ երեխան ծնվում է լույս աշխարհ է գալիս, հենց այդ կետից, երբ անջատվում է մորից ֆիզիկապես, սկսվում է սեպարացիան։ Բայց հիշենք նաև, որ երեխան իր իդենտիֆիկացիան որպես անհատ անջատումը սկսում է 3-ից 4 տարեկանում։ Շատերն են լսել 3 տարեկանի ճգնաժամ։ Սա հենց այն է, երբ երեխան սկսում է ծնողների առաջարկներին, տարբեր մտքերին ասել ոչ, սկսել արտահայտել իր միտքը եւ սկսել անջատվել։ Եվ եթե մենք սեպարացիան մեր կյանքի հիմնական զարգացման ընթացքում չենք անցնում, շատ մեծ խնդիրներ կարող են լինել արդեն հասուն տարիքում, որովհետև եթե մենք չենք անջատվել մեր ծնողներից, նշանակում է, որ դեռ գտնվում ենք երեխայի դերում, դեռ տարբեր հարաբերություններում փորձելու ենք առանց գիտակցելու լինել երեխա եւ ուրիշների հետ հարաբերություններում էլ չենք կարողանալու վերցնել մեզ վրա պատասխանատվություն եւ փորձելու ենք ուրիշների վրա ընդհատ գցել որևէ հարցի, խնդրի լուծումն ու պատասխանատվությունը։ Եվ ինչու է սա այսքան բարդ։ Նախ հասկանանք, որ եթե նայենք մեր հասարակությանը, մեզ մոտ սեպարացիան տեղի ունենում ավելի ուշ։ Ինչու՞, որովհետև հիմնականում կան պատմական փաստեր, կան նաև ազգային որոշակի գործոններ, որոնք ազդում են դրա վրա եւ երեխաները հիմնականում մինչեւ 20, մինչեւ 25, շատ հաճախ անգամ մինչեւ ամուսնությունը ապրում են ծնողների հետ։ Իսկ սեպարացիայի կարևորագույն բաղադրիչներից մեկը հենց ֆիզիկական անջատումն է ծնողից։ Ֆիզիկական, էմոցիոնալ եւ նաեւ արժեքային համակարգներում։ Ինչ է սա նշանակում։ Երբ որ մենք կարողանում ենք ունենալ մեր առանձին կարծիքը, երբ որ կարողանում ենք տարբեր երևույթների մասին ստեղծել մեր պատկերացումները, որոնք կարող են շատ հաճախ չհամապատասխանել մեր ծնողների պատկերացումներին։ Եվ եթե առնադառնանք այն փաստին, թե ինչու է այս հարցը այդքան բարդ, ապա պետք է խորանանք ընտանեկան համակարգի մեջ։ Երբ որ մենք ունենում ենք մի պատկեր, որտեղ ծնողը երեխային անընդհատ ասում է, որ դու ինձ լսի, դու չսխալվես, արա այնպես, ինչպես որ ես եմ ուզում, այս հարցակումներում շատ կարևոր է, որ երեխան արդեն չափահաս անձը, 18 պլյուս տարեկան, կարողանա սկսել արտահայտել իր կարծիքը, ասել ոչ, իր ծնողին կամած ներկայացնել ու առաջադրել իր պատկերացումները։ Որովհետև եթե մտածենք, որ ինքն իրեն տեղի կունենա, կամ եթե մտածենք, որ իմ ծնողն է, չեմ կարող նրան ասել, որ համաձայն չեմ, եթե սկսենք այս ուղղությամբ մտածել, ապա չենք կարողանա անջատվել, որովհետև ծնողների համար միշտ բարդ է լինելու բաց թողնել։ Իհարկե իդեալական պատկեր կլիներ աշխարհի, եթե ծնողները արդեն երեխայի ձևավորման անհատ որպես ձևավորման տարիքից սկսեն երեխային բաց թողնել, ընտրության հնարավորություն տալ, նրան տալ տարբեր պատկերացումներ եւ նաեւ հնարավորություն, որ ինքն ունի ընտրելու իրավունք։ Բայց իրականությունը այլ է։ Իրականության մեջ այս իդեալական պատկերը հաճախ չենք ունենում։ Հաճախ ծնողները ունենում են իրենց ներքին խնդիրները եւ երեխային դարձնում են աշխարհի կենտրոն։ Իսկ այս դեպքում բնականաբար մենք արդեն որպես զավակներ մեր պատասխանատվությունն ու իրավունքն է կամաց սկսել անջատվել, ինչքան էլ որ բարդ է։ Իսկ ո՞նց անջատվել։ Նախ անջատվելու համար մեզ հարկավոր է ստեղծել տարբեր երևույթների մասին մեր պատկերացումները, մեր կարծիքը։ Իսկ ո՞նց ենք մենք մտածում, իսկ ո՞նց ենք մենք ուզում, ինչպես ենք դա ուզում իրականացնել։ Իհարկե սա անելու համար նախևառաջ մեզ հարկավոր է ֆինանսական անջատում
որը որ եւս սեպարացիայի կարևոր մաս է, ֆինանսական անկախություն։ Եթե դուք ֆինանսապես կախված եք ձեր ծնողից, պարզ է, որ շատ հարցերում, ուզեք թե չուզեք, նրանց հետ պիտի համաձայնության գաք, նրանց հետ խորհրդակցեք, նրանց մտքերը լսեք եւ դրանով առաջնորդվեք։ Շատ կարևոր է, որ հատկապես 18-ից սկսած մենք կարողանանք սկսել անկախանալ ֆինանսապես, ունենալ մեր գումարը, կարողանալ տնօրինել սեփական ծախսերը։ Սա շատ կարևոր պատասխանատվություն է, եթե մենք ուզում ենք դառնալ չափահաս մարդ ոչ միայն տարիքային տեսանկյունից, այլ նաև էմոցիոնալ մակարդակում։ Երկրորդ կարևոր կետը այն է, որ մենք պիտի նաև սկսենք ուշադրություն դարձնել, թե ինչքանով են մեր մտքերը անջատ մեր ծնողներից։ Եթե դուք զգում եք, որ անընդհատ տարբեր հարցերի շուրջ կարծիքներ եք սպասում ձեր ծնողներից, ուզում եք հավանություն ստանալ, համաձայնություն, ուզում եք նրանց հետ խորհրդակցել, սա արդեն ազդանշան է, որ անջատված չենք, որովհետև այն անձը, ով որ անցել է սեպարացիան առողջ կերպով, նա հասկանում է, որ ինքը կարող է ունենալ այլ կարծիք, իր կարծիքը կարող է իր ծնողների կարծիքի հետ չհամապատասխանել, եւ ինքը իրավունք ունի իր կյանքի որոշումները կայացնել առանց ծնողների համաձայնության։ Ես գիտեմ, որ այս կետը շատ ցավոտ է հատկապես ծնողների համար։ Ինչու եմ այդպես կարծում, որովհետև փորձ այցելուների հետ եւ ինչպես նաեւ այս թեմաների վերաբերյալ տարբեր մեկնաբանությունները ցույց են տալիս, որ հատկապես ծնողները շատ ցավոտ են տանում այն հարցը, որ իր երեխան չափահաս տարիքում արդեն իր կարիքը չունի, այսպես ասած իր կարիքը չունի, որովհետև արդեն ինքնուրույն որոշումներ է կայացնում, իր կյանքում տարբեր գործունեություններ է ծավալում առանց իր համաձայնությունը ստանալու։ Եվ այն դեպքում, երբ որ մենք գործ ունենք ոչ առողջ հոգեբանությամբ ծնողի հետ, կամ ծնողի հետ, ով ունի իր ներքին խնդիրները եւ դրանք չի լուծել, բնականաբար գալիս է այդ միտքը, որ փաստորեն իմ երեխան ու ես պահել մեծացրել եմ, իմ կարիքը չունի արդեն։ Եվ եթե իմ կարիքը չունի, ուրեմն ես պետք չեմ։ Միջդեռ այս մտքերը դրաանբանական չեն եւ իրացիոնալ են, որովհետև եթե դու ուզում ես ձևավորել հաջողակ, անկախ, անհատ, դու որպես ծնող ուզես թե չուզես, պիտի բաց թողնես նրան 10 ընտրության հնարավորություն եւ հասկանաս, որ սխալվել է նորմալ է, եւ հասկանաս, որ դու միշտ չես կարող կառավարել նրա բոլոր քայլերը, որ նա առանձին անհատ է, որ իր կյանքի տարբեր փուլերի համար կարող է ինքնուրույն որոշումներ կայացնել։ Հաճախ լսում եմ այցելուներից այն միտքը, որ ես իմ ծնողների մոտ կամ ղեկավարիս մոտ կամ մեծահասակ այլ մարդկանց մոտ ինձ երեխա եմ զգում։ Սա հենց այն կարևոր ազդանշաններից է, որ մենք դեռ չենք մեծացել եւ չենք անջատվել։ Ինչու՞։ Որովհետեւ եթե մենք մեծահասակների հետ հաղորդակցության շփման ժամանակ չենք զգում մեզ մեծահասակ, այսպես ասած, հավասարազոր դիրքով, որ կարող ենք արտահայտել կարծիք, մեր միտքը, ինչ որ մի առաջարկանել, սա արդեն իսկ նշանակում է, որ մենք դեռ նրանց հետ շփման ժամանակ գտնվում ենք երեխայի դերում եւ սպասում ենք, որ մեր փոխարեն որոշում կայացնեն, մեզ հավանություն տան, եւ վստահեցնում եմ ձեզ, եթե մենք չենք անցել սեպարացիան, մենք այլ հարաբերություններում եւս սպասելու ենք հավանության։ Այդպես է աշխատում։ Եթե մենք մեծահասակ չենք եւ երեխայի դերում ենք, ապա մեր կենքի տարբեր ոլորտներում եւս այս դերը առանց գիտակցելու մենք կրկնելու ենք։ Աշխատանքային միջավայրում փորձելու ենք ստանալ հավանություն, համաձայնություն, մեր արարքների հետ կապված որոշակի գովասանքներ, որ հասկանանք, որ այո, մենք դա ճիշտ ենք արել։ Իսկ անջատված սեպարացված անձը, ով որ գիտի ինքնուր է գնում եւ ինչ է անում, կարիք չունի համաձայնության, հավանության եւ առավել եւս կարիք չունի, որ իր փոխարեն որոշումներ կայացնեն։ Սա շատ կարեւոր կետ է եւ միևնույն ժամանակ մեր հասարակության մեջ ցավոտ կողմ, ինչու՞, որովհետեւ մեր ծնողները սիրում են երեխաներին դարձնել աշխարհի կենտրոն։ Բնականաբար սա ունի նաեւ իր ազգային ու պատմական տարբեր գործոնները, եւ չեն կարող հաշվի չառնել սա եւ ուղղակի ասել, մեղադրել, որ նրանք մեղավոր են։ Ոչ, ծնողները կարողանում են լինել ծնողը այնքանով, ինչքանով որ դա անում են, եւ նրանք էլ առաջին անգամ են այդ դերը ստանձնում։ Բնականաբար լավ կլիներ, որ ամեն ինչ լիներ մեր պատկերացրած ձևով, լիներ ամեն ինչ իդեալական, բայց երբ որ մենք արդեն չափահաս անձ ենք, մենք ենք կրում պատասխանատվությունը մեր հետ գայքենքի, եւ ծնողները պատասխանատու չեն մեր զգացողությունների, մեր ներքին process-ների, մեր անվստահության կամ ինչու ոչ նաեւ ինքնագնահատականի որոշ
խնդիրների համար։ Այնպես որ եթե դուք զգում եք, որ չեք կարողանում ինքներում որոշումներ կայացնել, չեք կարողանում ձեր կենքի տարբեր իրավիճակներում լինել անկախ, անջատ մեծահասակի դերում, ով պատրաստ է հարցը լուծել, ով պատրաստ է խնդիրը ընդունել, ով պատրաստ է ձախողումները տեսնելով, դասեր քաղելով առաջարվել, ապա առաջարկում եմ ավելի ուշադիր լինել ձեր հարաբերություններին ծնողների հետ, հասկանալ, թե դուք ինչ դերում եք, արդյոք անջատվել եք, թե ոչ, և հասկանաք նաև, որ անջատումը մեծահասակ դառնալու, չափահաս անձ դառնալու կարևորագույն հիմքերից մեկն է։ Հաճախ եմ լսում այս հարցը. Իսկ ինչ անել, եթե արդեն հասկացել եմ, որ սեպարացիան չեմ անցել, չեմ անջատվել իմ ծնողներից, որ դեռ երեխայի դերում եմ։ Ինչ անել։ Ես կարծում եմ, որ այս կետը, որ դուք ընդունել եք, արդեն իսկ գործի կարևորագույն մասն է։ Ընդունումից հետո գալիս է ներքին աշխատանքի փուլը։ Երբ մենք սկսում ենք մեր ներսում զարգացնել մեծահասակի, ով կարող է պատասխանատվություն կրել մեր որոշումների, մեր պատկերացումների, մեր արժեքների, մեր ընտրած ճանապարհի համար։ Ոնց հասնել սրան։ Ես կսկսեմ, եթե ասեմ, որ այս աշխատանքը միայնակ անելու աշխատանք է։ Ինչու՞, որովհետև մասնագետը, հոգեբանը, կարող է ձեզ օգնել, որպեսզի դուք հասկանաք, թե կոնկրետ որ կետերում չեք կարողանում անջատվել, ինչն է ձեզ խանգարում։ Հոգեբանության մեջ մենք ասում ենք երկրորդային օգուտ, որն է ձեր երկրորդային օգուտը չանջատվելու, և այս կետերը հաղթահարելուց հետո դուք կկարողանաք ձեր մեջ ունենալ ներքին հենարան, հենվել այդ ներքին հենարանի վրա և ընդունել նաև, որ դուք, շնորհակալ լինելով ձեր ծնողներին կյանքի համար, միևնույն ժամանակ պարտավոր չեք համաձայնվել նրանց հետ, պարտավոր չեք շարժվել նրանց պատկերացումներով և որպես առանձին անջատ ու անկախ անհատականություն իրավունք ունեք շարժվելու ձեր պատկերացումներով, ձեր մտքերով, իհարկե առանց խախտելու նրանց սահմանները։ Եվ իհարկե, չմոռանաք հաղորդումը դիտելուց հետո կիսվել ձեր մտքերով կամ հարցերով։ Առաջիկա հաղորդումներում անպայման կանդրադառնամ նաև ձեր հարցերին։ Շնորհակալ եմ դիտելու համար։